Արևն ու արևի նշանակությունը արտիկցի փոքրիկների աչքերով, պատանի նկարիչներից ամեն մեկի վրձինը յուրօրինակ է պատկերում արևը։ Ես նկարել եմ արև, որը իր ճառագայթներով լուսավորում է երկրները։ Իսկ երկրները իր ստվերից տականում են և դրա համար էլ մեր երկիրը այսպես տաք է։ Արևից ստանում ենք էներգիա, որը շատ օգտակար է մարդկանց և դրա շնորհիվ կարող ենք մենք կատարել շատ գործողություն։ Մրցույթը մրցույթ, պարգևը պարգև, բայց արև նկարելն այս անգամ ինքնանպատակ չէր։ Էներգախնայողության աջակցման հիմնադրամ և համայնքների միություն հասարակական կազմակերպությունների նախաձեռնությամբ արդիկում տրվել է Եվրոպական միության կողմից աշխարհի տարբեր երկրներում անցկացվող կայուն էներգետիկայի օրեր ծրագրի մեկնարկը։ Արդիկում այս միջոցառումը նաև մեզ համար ոչ միայն էներգետիկ շաբաթի մեկնարկ է, այլև ծրագրի մեկնարկ է, որտեվ մեր կազմակերպությունը իրականացնում է Եվրամիության ֆինանսական աջակցությամբ Եվրամիությունը հանուն Հայաստանի կայուն էներգետիկայի ծրագիր Արտիկ և Ապարան քաղաքներում, որ շրջանակներում Արտիկում կկառուցվի արևային կայան, որի հզորությունը և տեխնիկական պարամետրերը կճշգրտվեն, հիմնական տեխնիկական աշխատանքներ նախատեսվում է 19 թվականի համար, սա երամյա ծրագիր է։ Նպատակն է մայրաքաղաքից հեռու գտնվող համայնքների բնակիչներին ծանոթացնել ու բարձրացնել Եվրամիության աջակցությամբ Հայաստանում իրականացվող կայուն էներգախնայողության մասին հասարակության իրազեկվածության մակարդակը, հնարավորություն տալով նրանց օգտվել կայուն, հուսալի, շահավետ ու անվտանգ էլեկտրաէներգիայից։ Եթե մի միգավատ մենք կառուցում ենք, բնականաբար այդքան թեթևանում է մեր բերը։ Բացի դրանից, այս ծրագիրը հիմնական նրանում է լավ, որ մենք մոտարապես հաշվարկ ենք արել ամեն տարի մոտ մեր բյուջեի 10%-ի չափով մուտքերը ավելանում այս ծրագրի շրջանակում։ So the energy is շահառուները այս ծրագրի բնակիչներն են համայնքային քաղաքների, մասնավորապես Արտիկ քաղաքի եւ Ապարան քաղաքի բնակիչների միտված ծրագիրը։ Ծրագիրը աշխատելու է բարձրացնել կարողությունները մասնավոր հատվածի, որը որ աշխատում են էներգետիկ ոլորտում համայնքային մակարդակում, և Արտիկ քաղաքում մասնավորապես կառուցվելու է խոշոր արևային կայան։ Արտիկ քաղաքի ընտրությունը պատահական չէ, քաղաքապետերի դաշնագիր ծրագրի շրջանակներում է համայնքն ընտրվել։ Այստեղ նախատեսվում է կառուցել համակարգային արևային ֆոտովոլտային կայան, արտադրված էլեկտրաէներգիան էլեկտրացանցին վաճառելու նպատակով։ Արտիկի արևային կայանի կառուցման համար կփորձարկվի, այսպես ասած, հանրային մասնավոր գործակցությունը։ Գումարի 80%-ը կֆինանսավորվի Եվրամիության կողմից, 20%-ը համայնքի։ Բյուջեի վրա ինչ խոսք ազդեցություն կունենա, բայց արդյունքն առավել ակնհայտ կլինի, վստահեցնում է Արտիկ համայնքի ղեկավար Մխիթար Բարայանը։ Այս պահին կարող է անդրադառնա, բայց հետո մեծ շատ մեծ օգուտ են քաղելու։ Մեր համակային ներդրումը կազմելու է մոտ 50,000 եվրոյի կարգի։ Ծրագրի ավարտից հետո կմեծանա Արտիկի էներգետիկ անվտանգության մակարդակը, ինչն է ապես կնպաստի նաև համայնքի զարգացմանը, սա ըստ ծրագիրն իրականացնողների։ Ունենալու ենք արդյունքում հողի վրա հիմնված, համակարգին միացված արևային կայան, որի հզորությունը նվազագույնը կլինի մոտ 600 կիլովատ, այսինքն ինքը կընկնում է մինչև 1 մեգավատանոց կայանների կատեգորիայի տակ։ Մենք փորձելու ենք մասնավորի հետ համագործակցության ֆորմատ ստանալ, այսինքն եթե մենք կարողանանք համայնքապետարանի դրամաշնորի և մասնավոր ներդրող բերել, որպեսզի այդ կայանը աճի, հա, ունենանք նաև համաներդրում մասնավոր ոլորտից, որ հասնենք այդ 1 մեգավատին, որ նշեց քաղաքապետը։ Բարային ֆլեշմոբի միջոցով արևային համակարգի կիրառման ներկայացում։ Ծրագրի մեկնարկը տրված է, բայց առայժմ իրազեկման տեսքով։ Այն կյանքի կկոչվի 2019 թվականից։ Ալա Բաղդասարյան, Խան Հովանիսյան, այսօր։